2025 թվականի դեկտեմբերի 25-ին Pen Armenia հեռուստաալիքով հեռարձակվող Վերջին զանգի սերիալի 251-րդ սերիան հերթական անգամ հիշեցնում է, թե ինչու է այս նախագիծը շարունակում մնալ դիտողների ուշադրության կենտրոնում։ Սյուժեի հիմքում երիտասարդի համարձակ զգացմունքային քայլն է։ Նա, կուրացած սիրով, ամբողջ դպրոցի առաջ խոստովանում է իր զգացմունքները, աղջկան նվիրում նշանադրության մատանի։ Այդ պահը լի է անկեղծությամբ, մաքրությամբ, այն ռոմանտիկ լարվածությամբ, որը սերիալը կարողանում է փոխանցել առանց ավելորդ ճոռոմության։ Սակայն այս գեղեցիկ դրվագը շատ արագ բախվում է կյանքի իրականությանը։ Աղջկա հայրը, ունենալով իր սեփական պատկերացումները դստեր ապագայի մասին, որոշում է միջամտել նրա ընտրությանը։ Նրա համար զգացմունքները երկրորդական են, իսկ առաջնայինը՝ հաշվարկված ճիշտը։ Ամուսնությունը։ Արդյունքում աղջիկը կանգնում է ծանր ներքին պայքարի առաջ՝ հետել սրտի ձայնին, թե ենթարկվել ընտանիքի ճնշմանը։ Սերիան առանձնանում է նրանով, որ նրբորեն է բացահայտում այդ հոգեբանական հակասությունները, ցույց տալով կերպարների ապրումները, կասկածները։ Վերջին զանգինս մեկ անգամ ապացուցում է, որ կարող է խոսել սիրո, պարտականության, ընտրության մասին այնպես, որ պատմությունը հուզի, երկար մնա հիշողության մեջ։